Շնորհակալություն զեկույցի համար, տիկին Անդրեասյան։ Ցավում եմ, որ տիկին Գալստյանը գնաց, բայց տիկին Կյուրեղյանը գոնե մնաց։ Եւ տիկին Կյուրեղյան, մինչ հարցիս անդրադառնալը, մենք էլ կցանկանայինք, որ մեր ծրագրերում գրեինք ոչ թե 500 մանկապարտեզ, օրինակ գրեինք 100, բայց սա գիտեք ինչի հետևանք է։ Սա մի բանի հետևանք է, երբ Երևան քաղաքում 12 վարչական շրջաններում նախկին քաղաքապետ, օրինակ, Գագիկ Բեգլարյանը, չխնայելով, չշրջանցելով ոչ մի վարչական շրջան, օտարել էր համայնքային գույքեր հանդիսացող, մասնավորապես մանկապարտեզներ հանդիսացող տարածքներ, եւ կարծում եմ հասկանալի է ինչի համար, ինչ նպատակով։ Մենք գրել ենք 500 մանկապարտեզներ, օրինակ, որովհետեւ նախկին փայլուն արտաքին քաղաքականություն վարող արտաքին գործերի նախարար Վարդան Օսկանյանը Դիլիջան քաղաքում իր կնոջ համար 25 տարի ժամկետով վարձակալել էր տարածք համայնքից։ Մոտավորապես անդրադառնամ հարցից հիմա կարճ։ Սա դրա հետևանք է եւ բարեգործության քողի տակ, շղարշի տակ մոտավորապես 120 երեխա տարեկան դուրս էին մնացել իրենց մանկապարտեզ հաճախելու իրավունքից, էլ չեմ ասում աշխատող ծնողների մասին։ Եւ Երևան քաղաքում էլ 9000 երեխա եւ ավել սպասում է հիմա իր մանկապարտեզ հաճախելու հերթին։ Սա դրա հետևանք է։ Մենք էլ կուզենայինք գրեինք 50 մանկապարտեզ, որ ասում եք դանդաղում է տեմպերը։ Ես ուրախ եմ, անդրադառնամ հարցից։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։